հիմնական։ Անդրեան Պողոսովիչ, դուք ասացիք, որ այսքան տարիների ընթացքում այսպիսի դեպք չի եղել ձեր պրակտիկայում։ Մի հատ կասեք առանձնահատկություն։ Սկզբանից այսպիսի դեպք արդեն 45 տարին լրացել է, ես չեմ տեսել այսպիսի դեպք, որ բնության աղետի պատճառով հղիգինը այդպիսի վնասվածք ստանա, սա ուղղակի բնության աղետի հետևանքով եւ բնության, ասենք, բարձրյալի ոնց որ հրաշք կլինի, որ այդ կինը եւ նորածինը փրկվել են։ Բացարձակ ուրեմն ճիշտ տակտիկա է եղել, իրանք նորածին հղիկինը տեղափոխվել է սեփական տրանսպորտով, անմիջապես նայվել ու դիագնոզվել է ելնելով կնոջ ուրեմն խոսքերից եւ հերթավաբժիշկների իհարկե բարձր պրոֆեսիոնալիզմից, անմիջապես ընդամենը 2-ից 3 րոպեի ընթացքում արդեն նախապատրաստվել է, բոլոր մասնագետները միասին նայել են ու նախապատրաստվել է վիրահատության եւ կտրվածքը եւ ամեն ինչ շատ ճիշտ ընտրվել է, որովհետեւ հիմնական ուրեմն խնդիրը եղել է, որտեղ որովայնի, ասենք, աղիների կամ մի այլ օրգանի վնասվածքը, հենց արգանդի վնասվածքը, որը թափածագող վնասվածք է եղել եւ կինը նշել է անմիջապես, որ վնասվածքից հետո ջրերը գնացել են եւ իսկականացել եւ հարված այնքան ուժեղ է եղել, որ նորածնի քունքի աջ ձախ քունքի վերևի շրջանում բավականին խորը վերքա պատրված կա եղել, որի պատճառով, այսինքն հիմա ասում են մեկը ինձ հարցրեց, իսկ հնարավոր չէր կարը տնել, կարը իհարկե հնարավոր է, բայց նորածնին ոչ թե կար տնելու համար է, այլ հիմնականում որպեսի հետագա ուրեմն բարդություններից խուսափելու շատ հնարավոր էր, որ լիներ գանգոսկրի կոտրվածք, շատ հնարավոր էր, որ լիներ նաև արյունազեղումներ ուղեղում։ Դրա համար տեղափոխվել է Ձերեթելի բժշկական կենտրոն, որտեղ մանրամասն հետազոտությունները արվել են, փառք Աստծո նորածինը լավ վիճակում է գտնվում, մայրն էլ այսօր իհարկե արդեն լավ վիճակում է գտնվում, շուտով պատրաստ ենք դուրս գրման։ Այսքան։ Դուք որպես գինեկոլոգ կարող եք ասել, որ ինքը էլի երեխա կունենա, թե չընդեղ նայեք։ Իհարկե 100% կունենա, եթե մենք հələ դեռ Էրեբունի ծննդատունը եւ իմ կոլեկտիվը Արտյոմ Մաքսիմիչի ղեկավարությամբ, Միխայել Վլադիմիրովիչի ղեկավարությամբ աշխատում է եւ բոլոր հարագից մասնագետները, այդ թվում նաեւ վիրաբույժները, որոնք անմիջապես մասնակցություն են ունեցել վիրահատությանը եւ կատարվել է նաեւ որովայնի օրգանների հետազոտում ու վնասվածք, եթե չի հայտնաբերվել, ուզում եմ ասեմ, որ կունենա 100%-ով այդ աղջիկը երեխա։ Ասում ենք, որ երեխան փրկել է կյանքը, եթե հղի չլիներ, Եթե հղի չլիներ, հնարավոր է, որ ուղղակի մաշկին կպներ ասներ, համենայն դեպս փորն է բարձր եղել, որ նա միանգամից մտել է ուրեմն ու վնասել է արգանդը։ Չեմ կարող ասել այդ դեպքում, թե ինչ կլներ այդ կնոջը։ Եթե հղի չլիներ, կարող է այդ շորերը փռակ չլներ ու դուրս չգար։ Բայց համաձայն եք, որ կարա երեխան փրկի մորը եւ եղել են այդպես դեպքեր։ Չեմ կարող ասեմ։ Երեխան փրկել է մորը, թե մայրն է փրկել երեխային, ամենայն դեպս երկուսն էլ վնասված կստացել են, երկուսն էլ լավ են այսօր։ Բժշկուհիները կարող են ասել, իրենք են փաստորեն հերթապահության եղել, իրենց համար էլ երևի դա անսպասելի մի դեպք է եղել, ոնց են կարող ասել արձագանք։ Եթե կարելի է ես դուրս գամ, թող բժշկուհիները խոսեն մանրամասն ավելի կասեն, հա։ Ինքը վիրահատողն է եղել։ Շնորհակալություն։ Նառան վիրահատողն է եղել, Անանյանը օգնել է իրան։ Շնորհակալություն։